Ռամական խրախուսման սահմանում միտված է արժևորելու մշակույթի և ստեղծարար ոլորտի ձեռքբերումները բարձրացնելու գեղարվեստական և մշակութային արդյունքի ճանաչելիությունը, նպաստելու մշակույթի գործիչների համար բարենպաստ միջավայրի ձևավորմանը և այս ոլորտում պետական խրախուսման մեխանիզմների ներդրմանը։ Ասեմ, որ այս մոտեցման մշակումը բխում է արդեն իսկ նախորդ տարի նոյեմբերին հաստատված մշակույթի պահպանման և զարգացման ռազմավարությունից։ Պետք է ասել, որ միջազգային հեղինակավոր փառատոններն ու մրցանակաբաշխությունները բազմաթիվ են, այս նախագծով էլ ընդգրկված են ավելի քան 150 նման փառատոններ, մրցույթներ ու մրցանակաբաշխություններ, և դրանց թվին են դասվում այն միջոցառումները, որոնց ցանկը հաստատվում է ոլորտի միջազգային կազմակերպությունների կամ ասոցիացիաների կողմից։ Եվ դրա հիման վրա էլ ձևավորվել է նախագծով հաստատվող ցանկը, ընդ որում պարտադիր է դիտվել, որպեսզի ցանկում ներառվելու համար միջազգային հեղինակավոր մրցույթները, փառատոնները համապատասխանեն հետևյալ չափորոշիչներին։ Դրանք անպայման պետք է ունենան միջազգային ձևաչափ, անցկացվեն պարբերաբար և միջազգային ժյուրի կազմ ունենան իրենց համակարգում, ինչպես նաև ստանան այն երկրի պետական աջակցությունը, որ երկրում, որ անցկացվում են, որ երկրի տարածքում, որ անցկացվում են, ինչը լրացուցիչ ընդգծում է նաև տվյալ երկրի կառավարության կողմից այդ ուրեմն մրցանակաբաշխության կամ փառատոնի արժևորումը։ Հարգելի գործընկերներ, մենք արդեն բավականին երկար ժամանակ մեր մարզիկների խրախուսման մեխանիզմն ենք գործարկել և տեսնում ենք, որ նաև դա որոշակի արդյունք ունենում է, և մենք հենց այն ժամանակից մտածում ենք, թե ինչ մեխանիզմներ գտնենք մշակույթի ոլորտում մոտավորապես նմանատիպ մեխանիզմ ստեղծելու համար, և բախվում ենք դժվարությունների, որտեղ սպորտի ոլորտում շատ բան շատ կոնկրետ է, ասենք աշխարհի չեմպիոնես, Եվրոպայի չեմպիոնես կամ արծաթե մեդալակիր կամ բրոնզե մեդալակիր, և այստեղ և մրցույթների շարքը, շրջանակը շատ կոնկրետ է։ Մշակույթի դեպքում մենք բարդություններ ունեինք և հիմա փորձել ենք որոշակի շրջանակ ձևակերպել, այնպես չի, որ այդ բարդությունները լիարժեք հաղթահարված են, որպեսզի նաև մեր մշակույթի ոլորտում խրախուսման և աջակցության այդ մեխանիզմը ստեղծենք։ Հիմա նույն մշակույթի ոլորտում տարբեր շերտավորումներ կան, եթե օրինակ կինոյի ոլորտում ավելի հեշտ է կոնկրետացնել, այսպես ասած, հասցեները և փառատոնների շրջանակը, այլ ոլորտներում մի քիչ դժվարություններ կլինեն, բայց այնուամենայնիվ որոշեցինք, որ մտնենք գործընթացի մեջ և շատ բան հնդացս նաև կերևա, որպեսի լրացուցիչ ավելի շատ կարգավորենք, բայց հիմա մենք փաստորեն այս որոշմամբ ում ենք անդրադառնում, կինոարտադրողներին անդրադառնում ենք, թատրոնին անդրադառնում ենք, կերպարվեստին անդրադառնում ենք, գրականությանը անդրադառնում ենք, պարարվեստին անդրադառնում ենք, երաժշտությանը անդրադառնում ենք, էլ ինչ մնաց, չմնաց, ոնց որ, հա։ Մշակութային ժառանգությունը, որտեղ թանգարանների ոլորտում էլ անվարչապետ կան նմանատիպ, ուրեմն միջազգային հեղինակավոր մրցանակաբաշխություններ, և սա նույնպես մեր ցանկումը։ Հա, կոլեկտիվների մասով իհարկե քննարկում ունեցանք առավոտյան, ես կարծում եմ, որ էլի նույն սահմանաչափերի շրջանակում են տարբերությամբ, որ կոլեկտիվներին ուղղակի միանվակ կարելի է նախատեսված բյուջեն տալ, այսինքն ոչ թե եթե ինչ-որ որոշվել է, որ X գումար, որովհետև ասցիք 130-ից մինչև 800 000 դրամ, եթե առավելագույնով է, կարելի է ուղղակի այդ մի տարվանը միանվակ հատկացնել, որպեսզի կոլեկտիվը ինքը արդեն որոշի, թե այդ միջոցները ինչի համար է վճարում։